Ըստ ձեզ ինչու է իշխանությունը փակի տակ պահում Սամվել Կարապետյանին, վախենում են նրանից, թե վախենում են նրա քաղաքական Գիտեք ինչ կա, մտնելուց։ Հասկացա մոտավորապես, երկու-երեք վարիանտ կա, ստե վախենալ խնդիրը չի, ստեղ կա նախ դրսի ուժերի հետ համագործակցության, որովհետև աշխարհում 4 հատ միլիարդատեր կա բռնված, երկուսը հայ։ Մեկը Ռուբեն Վարդանյանը Բաքվում է դատվում, Սամվել Կարապետյանը Հայաստանում է դատվում։ Մեր այսօրվա Հայաստանի ղեկավարը ընտրվելուց անմիջապես հետո այս երկու մարդուն բառացի շնորհակալություն ասեց, որ Ռուբեն Վարդանյանը եւ Սամվել Կարապետյանը տեսեք ոնց են գալի, օգնում, սենց, ընենց, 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 պարզ է։ Ու այսօր այդ երկուսն էլ բռնված են։ Դրանից կարելի է, չգիտեմ ինչ հետևություններ անել։ Ես այն երեկվա ջահելներից չեմ էլի, որ բառեր կասեմ, ես մի քիչ չեմ ասի, բայց անկախ ամեն ինչից աբսուրդ է,